Ինչ է ասել ԱՄՆ նախագահը, երբ Քարդաշյանը նվիրել է նրան խաչքար։ Բարեկամներ, ինչպես հայտնի է հայազգի աշխարհը հռչակելու ստաստեղ, Քիմ Քարդաշյանը հսկայական աշխատանք է կատարել, որպեսզի թե կոնգրեսը և թե սենատը ընդունեն ցեղասպանության փաստը։ Եվ նաև նախագահ Բայդենի ճանաչման գործում նույնպես մեծ ավանդ ունի։ Նա բարձր է գնահատել Բայդենի որոշումը և շնորհակալական խոսք ասել ԱՄՆ նախագահին։ Սակայն Քիմը դրանով չի սահմանափակվել և որոշել է անձամբ հանդիպել Բայդենին և ձեռամբ հանձնել նրան հետաքրքիր հայկական մի նվեր։ Հարգելի բարեկամներ, Քարդաշյանը պատմել է իր և Բայդենի հանդիպման մասին, որն այժմ ներկայացնում ենք ձեր ուշադրությանը։ Երբ իմ ականջներով լսեցի, թե ինչպես նախագահ Բայդենն արտաբերեց հայոց ցեղասպանություն եզրույթը, առաջին վարկյաններին սեփական ականջներից չէի հավատում ու ինձ թվում էր, թե դա իմ պատկերացումներն են զուտ։ Բայց քիչ անց վերադառնալով իրական կյանք, հասկացա, որ այո, ես ճիշտ էի լսել, մեծ արգո նախագահը վերջապես ասել էր դա և կատարել իր խոստումը։ Նյութի աղբյուրը info.hay.ru։ Խնդրանք և պահանջ, ուղարկավորության ժամանակ նկարահանած բոլոր նյութերը և կադրերը ջնջել և չհրապարակել։ Ինչպես նշվեց, երեխան տեղյակ չէ դեռևս, խնդրում եմ չանտեսել գրառումս, եւս մեկ անգամ խնդրում եմ ջնջել հրապարակված բոլոր նյութերը, հարգելով Հայկոյի հիշատակը։ Ուզում եմ, երեխան հորը հիշի, միշտ կենթանի, շնորհակալ եմ։ Գրառումը կատարել էր Անահիտ Սիմոնյանը իր ինստագրամյան էջում։ Հայերը շատ հզոր ազգ են։ Ես տեսնելով ձեր վարչապետին, տեսնում եմ, ինչ մտահոգ մարդ է նա։ Ճիշտ է, ես նրան չեմ հանդիպել, բայց արդեն երևում է, որ նա հայ ազգին մենակ չի թողնի։ Իսկ Շարլ Ազնավուրի նման բարի մարդ աշխարհում չկա։ Ես հպարտանում եմ հայերով, Ջեկի Չան։ Գրել է հանրության կողմից մերժված ու իրենց երկարատև աշխատանքի արդյունքում արժանի գնահատականին արժանացած անձիկ, այսօր խոսում են քաղաքական խրամատներից, խոսում են քաղաքական խրամատներ կառուցելուց ու այդ խրամատները չլքելուց, հիրավի ամեն բան ճիշտ են ասում։ Տարիներ շարունակ երկրում ժողովրդի իշխանությունը զավթած անձիկ զբաղված են եղել իրական խրամատների փոխարեն, իրենց ու իրենց հանցավոր կլանների համար քաղաքական խրամատներ փորելով ու դրանցում պատսպարվելով։ Հայկ Թորոյան գրել է. Արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետությունում նոր իշխանությունը դե յուրե լեգիտիմ ուժ է ստացել 2018 թվականի դեկտեմբերից, կարելի է ասել 2019 թվականին, և երբ փորձում ես օբյեկտիվ մոտենալ երկրում մի շարք փոփոխություններին, ապա ակնհայտ է դառնում, որ 2019 թվականը մի շարք առումներով իդեալական տարի էր, նաև հաշվի առնելով, որ ներքին տականքները մկան անցքերից դուրս չէին գալիս և Հայաստանի օդը շատ մաքուր էր։ Բայց երբ 2020 թվականին ի հայտ եկավ համաշխարհային պանդեմիան և ամբողջ աշխարհում քաոս սկսվեց, իսկ Հայաստանի Հանրապետության հեղափոխական պաշտոնյաները տարված էին Սերժի սահմանադրության այո ոչ ընտրական փոփոխություններով, որպեսզի էլ ավելի արդյունավետ լիներ ամեն բան, ապա երկրի տականքները անհայտ պաշտոնյաների միջոցով կարողացան արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանին համոզել, որ նա էլ Նիկոլ Փաշինյանին համոզի և դատաիրավական համակարգում վեթինգի գաղափարը չեղարկեն, ինչն էլ ստացվեց Ռուստամ Բադասյանի մոտ, և նա կարողացավ վարչապետի գլխից հեռացնել վեթինգի գաղափարը, ու հենց այդ պահից ներքին տականքները անցան գործի, հասկանալով, որ իրենք ոչ մի պատասխանատվության չեն ենթարկվելու, և տականքների ոհմակը անցավ գործի, ի հայտ հանեց թալանված փողերը և պիցայակերների որ սկսելով իմ քայլական դավաճան պատգամավորներից էլ մի քանիսին գնելով, երկրում էլ ավելի քաոս ստեղծեցին։ Բագրատյաններն ու մերժվածներն էլ Ալիևին կանչեցին օգնության, բայց քանի որ Հայաստանի Հանրապետության իշխանությունը ընտրել էր թավշյա ճանապարհը, ոչ կադրային ջարդի գաղափարախոսությունը, ստիպված եղավ ընդունել, որ ճգնաժամից դուրս գալու միակ ճանապարհը դա արտահերթ խորհրդարանական ընտրություններն է։ Ընտրություններին դեռ շատ կանդրադառնամ, բայց Հայաստանի ազնիվ և անկաշարժ ժողովրդին ցանկանում եմ ասել, որ գալիք ընտրությունները շատ կարևոր են, որով էլ մեր իշխանությունը բերեզագրուսկա կլինի և ոչ թավշյա գաղափարախոսությամբ նոր լեգիտիմ ուժ կստանա։ Այդ ժամանակ ոչ մի Ռուստամ Բադասյաններ այլևս չեն կարող վարչապետ Նիկոլ Փաշինյանին համոզել, որպեսզի նա շարունակի չիրականացնել վեթինգը և շարժվի թավշյա ճանապարով։ Ժողովրդի իշխանությունը չի կարող պարտվել, անկախ պետական պաշտոնյաների մի շարք սխալներից։ Մենք պետք է
չկորցնենք մեր ժողովրդավարությունը եւ ընդունենք, որ երկու տարվա իշխանությունը մի շարք օբյեկտիվ պատճառներով անզոր էր 25 տարվա ավերած երկիրը եւ խերոսամերժվածների 25 տարվա արմատները, որเปզի կարողանար արմատախիլ անել։ Երբ վանեցյանների նման ապերախտ ԱԱՑ պետեր ունեինք, Ռուստամի նման ոչ քաղաքական կամք ունեցող կադրեր ունի, իսկ 2020 թվականը ինքը աշխարհի համար չարիք էր։ Եվ երբ այս ամենը նայում ես, հասկանում ես, որ իսկապես շատ բարդ էր, բայց հեղափոխության արժեքները չեն տապալվելու, թույլ չենք տալու, եւ խերոսների ողջ թալանը անկախ նրանց փաստաթղթային օրինականության միևնույնն է, եթե վերադարձնելու պետական բյուջե։ Առողջ եղեք, մենք միասին դեռ շատ աշխատանք ունենք անելու, հայը այլևս իր ձայնի քվեն իր երեխայի ապագան չի վաճառելու։ Լովա Եղիազարյանը գրել է. Կենացները քաղցրանում են, այս կամ այն ընդդիմադիր կուսակցության ցուցակներում խցկվելու, մրցույթ է լինելու, անսկզբունք ու անգաղափար մարդկանց ավելցուկ կա երկրում, որոնց միակ առավելությունը հայ հոյանքն է սուտ խոսելը եւ շանտաժ անելը։ Նրանց մեջ կան նաեւ կանայք, որոնք վաճառքի են հանել ոչ միայն իրենց ատելությունը առ հեղափոխություն, այլ կանացի իրենց բարեմասնությունները։ Դրանց համար կա քաղաքական անբարոյական հասկացությունը և ոչ միայն քաղաքական։ Գրանտ Եգորովիչը իր Facebook-ի էջում գրել է. Բաղրամյան պողոտայով հայրենիքը փրկելը չստացվեց, մի բան են չէր, ուրեմն պետք է մի քիչ ներքև իջնել և Մաշտոցի պողոտան փրկել, հայրենիքի փրկության համար դա վատ տարբերակ չէ։ Հետո մի 20 օր անց, երբ խորովածի պաշարներն ավարտվեն, կարելի է տեղափոխվել Խորենացի պողոտա, փակելու համար շատ հարմար է, ու այսպես մանրից պետք է հասնել Տեցի կրուկ ՀԿ-ի։ Գագիկ Քամալյանն իր Facebook-ի էջում գրել է. Վազգեն Սարգսյանի սպանությունից պապանձվածները, որոնք տարիներ առաջ նախագահականի դիմաց միայնակ բողոքանող Վազգենի մորը գոնե մեկ անգամ չհիշեցին, այսօր կոկորդ են պատրում Շուշիում մնացած Վազգեն Սարգսյանի արձանի համար։ Նոր սերունդը շատ բաներից տեղյակ չէ, դրա համար միգուցե հեշտ է այս ողբերգական ժամանակաշրջանի միջոցով ինքնահաստատվելը, բայց կան մարդիկ, որոնք ձեզ շատ լավ են ճանաչում։ Դուք առաջին հաղթական պատերազմին էլ եք նույն երեսպաշտությամբ մոտեցել, ինչպես որ այսօր մոտեցել եք այս պարտությանը։ Ձեր տեսակի համար հաղթանակն էլ է իշխանատենչության միջոց պարտությունն էլ։ Եթե այն ժամանակ կոմուֆլաժիստ հերոս էիք խաղում, այսօր կոմուֆլաժիստ փրկիչ եք դարձել։ Հիշեցի սրանց նույն հորթային հրճվանքը, երբ Աղվան Հովսեփյանական արդարադատությունը Վանո Սիրադեղյանին էր դարձրել քավության նոխազ, սրանք Ռոբերտ Սահակյանցի քաղաքական ենթատեքստով մուլտերի հոգեզավակներն են, կեղծ էլիտիստական սնապարծությամբ հանդես եկող գյադաներ, որոնց համար Հայաստանը երբեք ու երբեք գաղափարական հայրենիք չի եղել։ Արմեն Հովանիսյանն իր Facebook-ի էջում գրել է. Հերացեք դավաճաններ, ինչ տվեց Օնիկ Գասպարյանի դավաճանությունը կամ գումարով ծախվելը, եթե ընդունենք օդում կախված լուրերը վերջինիս մի քանի միլիոն դոլարի դիմաց համաձայնությունը նախկին հանցագործ ու թալանչի իշխանություններին, մեր պետականությունը բացի այն արտաքին ու ներքին անվտանգային մարտահրավերների բազմապատկումից, որոնք կային մինչ այդ։ Զինված ուժերի նախկին պետը լինելով բազմամիա զինվորական,